Գինգոր Զարար Սիլվա Համբարձումյանը մեզ է զրույցում հաստատեց, որ Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանը իրեն հարվածել է Երևանի Մարիոթ հյուրանոցի նախասրահում, դեպքը տեղի ունեցել 3:30-ին ժամը 17-ի սահմաններում։ Եկավ Սուրիկ Խաչատրյանը, Սյունիքի մարզպետը, ու թափով վերարկուն մոտեցավ ինձ, որ մոտեցավ, փորձի սկզբից ոտքով խփել, վերարկուն չթողեց։ Եվ որ վերարկուն չթողեց, ինքը գլխից ձեռքով խփեց, որ խփեց, այն տրավմատիկ այն։ Իրենց սկսեցին քաշել ու նստացրեցին առանձին, ես գնացի հեռու, ուզում էի ոստիկանություն դիմել, բայց զանգահարեցի իմ փաստաբանին, որ փաստաբանը գար, որտեղ ես միշտ փաստաբանի հետ եմ լինում։ Մինչև փաստաբանը գար, ընկերուս ասեց, լավ, գնանք տուն, արդեն շատ հուզված էի, ոչ թե ծեծը չէր կարևոր, այդ վիրավորանքն էր ինձ համար, որ տղամարդը պետական պաշտոնյան, կնոջ վրա, չնայի որպես գործարար, որպես կին նայինք, կնոջ վրա ձերքա բարձրացում։ Իսկ ոչինչ չասաց այդ ժամանակ։ Ընդհանրապես չէր խոսում։ Իսկ իր ընկերները ասին, ներող եղի ներողություն իր կողմից, ասի չէ, թողինք ներողություն խնդրի, ու ինքը գնաց։ Սիլվա Համբարձումյանը պնդում է, որ Մարիոթ հյուրանոցում տեղադրված տեսախցիկները ֆիքսել են կատարվածը, բացի այդ դեպքին ականատես են եղել պատգամավորներ։ Սիլվա Համբարձումյանի հետ զրուցելուց հետո զանգահարեցինք Սյունիքի մարզպետ Սուրիկ Խաչատրյանին, հեռախոսազանգին պատասխանող անձը ներկայացավ որպես Խաչատրյանի վարորդ և հայտարարեց, որ կնոջ պնդումները իրականությանը չեն համապատասխանում։ Չէին սխալ են մեղադրում, քանի որ այդպես բան չի եղել։ Այսինքն պարոն Խաչատրյանը Մարիոթ հյուրանոցում չի մոտեցել, իրեն չի հարվածել, հա՞։ Ավելի ուշ Սյունիքի մարզպետարանը տարածեց հաղորդագրություն կին գործարարին ծեծի ենթարկելու մասին լուրերը որակելով հորինված, բացարձակ սուտ և զրպարտություն ուղված Սյունիքի մարզպետի դեմ։ Փորձեցինք Մարիոթ հյուրանոցից պարզել, ինչ է կատարվել և ինչ են ֆիքսել իրենց տեսախցիկները։ Հյուրանոցի անվտանգության ծառայությունից մեզ պատասխանեցին, որ իրենք ոչինչ չեն տեսել, տեսախցիկներն էլ ոչինչ չեն ֆիքսել։ Չէ, տեսախցիկները չեն ձայնագրել։ Վստահ եք։ Այդ հատվածում չի եղել։ Այսինքն տեսախցիկները այլ հատվածում են տեղադրված։ Որ հատվածում որ եղել, այդ հատվածում չեն եղել։ Այսինքն հաստատում եք, որ սրահի ինչ-որ հատվածում նման բան եղել է։ Հարցիս հյուրանոցի անվտանգության աշխատակիցը պատասխանեց, որ ինքը ոչինչից տեղյակ չէ։ Գործարար Սիլվա Համբարձումյանը հայտարարում է, որ եթե տեսագրությունը ջնջվի կամ վնասվի, բողոք են ուղարկելու Մարիոթ հյուրանոցի բարձրագույն ղեկավարությանը, և այդ մասին հյուրանոցի անվտանգության ծառայությանը զգուշացված է։ Այսինքն դուք չեք բացառում, որ կարող էին նաև փորձել։ Ամեն ինչ կարող էին։ Եթե Սյունիքի մարզպետը հրապարակ կենտրոնում ուզում է կին ծեծի, արդեն ամեն ինչ սպասելի է։